ես կարծում եմ, որ հեղափոխությունից հետո Հայաստանի գոնե խորհրդարանական կյանքում այնինչ այսօր իշխանությունը անում է, սա երևի թե առաջին մեծ ետընթացի արձանագրումն է ժողովրդավարությունից, բազմակարծությունից, թափանցիկությունից և ընդդիմության իրավունքների սահմանափակման առումով, նաև կարծում եմ, որ սա շատ մեծ և վատ ավանդույթի սկիզբ է և այս ավանդույթը կարող է դառնալ շարունակական։ Ուրեմն ինչա տեղի ունեցել։ Դուք բոլորդ իրազեկեք, որ խորհրդարանը ունի տարբեր մեխանիզմներ, և այդ մեխանիզմներից մեկը ամենակարևորներից կարող եմ ասել, և ամենաշատ շահարկված, որ այդ ընդդիմությունը, օրինակ, կարող է քնիչ հանձնաժողով ստեղծել մեկ քառորդ ծրագրություններով, այդ ընդդիմությունը ես կարող ամենուր ասում են, ընդդիմությունը երկու առաջ Լիլիթ Մալխունցին տերյուր էր տվել և ասել էր, որ ընդդիմությունը երբևէ քան ուժեղ է, հիշում եք այդ հարցազրույցը, երկու առաջ, ամենաուժեղն է, չի եղել նախկինում սենց ուժեղ ընդդիմություն։ Մեկ էլ ինչ ա տեղի ունենում, ընդդիմությունը մեկ քառորդ ծրագրությունները հավաքում, որ ստեղծվի խորհրդարանում քնիչ հանձնաժողով։ Ըստ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի, ընդհանցակարգն եմ ուզում ձեզ նկարագրեմ, ծրագրությունները հավաքվեց, մուտքագրվեց ազգային ժողով, ազգային ժողովի նախագահը, եթե երրորդյա ժամկետում այն չի վերադարձնում նախաձեռնողներին և չի ասում, որ խնդիր կա սրա հետ կապված, այդ թվում նաև իրավասությունների հետ կապված, պիտի հայտարարի, որ հանձնաժողովը ստեղծված է իրավունքի ուժով։ Այդպիսով ես ձեզ եմ ուզում ներկայացնեմ ազգային ժողովի նախագահի հայտարարությունը, հայտարարությունն արել է դեկտեմբերի 5-ին, այս կայքի ցանել եմ, որ տեսնեք, այստեղ իր խոսքը ուղղակի նշել է, ինչ է ասում ազգային ժողովի նախագահը։ Նախ հայտարարում է, որ ստեղծվել է իրավունքի ուժով քնիչ հանձնաժողով, և ասում է հետևյալը, ցիտում եմ բառացի։ Ասեմ նաև, որ որոշ մեկնաբանություններ կային քնիչ հանձնաժողովի մասին, այս ձևակերպման հետ կապված։ Մեկնաբանությունների մի մասի համաձայն պետք է ձևակերպումն այնպես լիներ, որ հստակ լիներ օրենսդրության կատարման մոնիտորինգի հետ, վերահսկողության հետ կապված է ստեղծվում քնիչ հանձնաժողովը։ Խոսքը գնում է վերնագրի մասին, հանձնաժողովի վերնագրի մասին։ Տպավորություն չլինի, որ ԱԺ-ն պիտի գործի իր սահմանված լիազորություններից դուրս։ Այնուամենայնիվ, քնիչ հանձնաժողովը պետք է համարել ստեղծված, քանի որ ըստ էության կա քաղաքական կամք, բոլոր անհայտ կամ կասկածելի, կասկածի տեղիք տված իրադարձությունները պարզելու և կա քաղաքական կամք տպավորություն չգործելու, որ քաղաքական մեծամասնությունը որևէ բան կոչելու մտադրություն ունի մեջբերման ավարտ։ Ես ասում եմ, Արադ Միրզոյանը դեկտեմբերի 5-ին հայտարարում է, որ քնիչ հանձնաժողովը ստեղծված է։ Ես ուղղակի ապշած եմ, որ երկրի երկրորդ պաշտոնյան կարող է ինքը իր խոսքի արժեքի վերաբերյալ այդքան անլուրջ մոտեցում ունենա, բայց դե ամեն մարդ ինքը գիտի, իրա գործն է, և այդ դիրքի, եղած այդ դիրքի, այսինքն ԱԺ նախագահի դիրքի հարց է, այսինքն այդ դիրքը կա թե չկա, ամեն մարդ իրա գործողություններով ցույց է տալիս, այդ դիրքը գոյություն, թե գոյություն չունի, այդ դիրքը որքանով է արդյունավետ և որքանով է լուրջ այդ դիրքը ըստ էության։ Սա լուրջ լրջության հարց է։ Եվ որից հետո մենք սպասում ենք, որ քնիչ հանձնաժողովը ստեղծվի, այսինքն ստեղծվի, նկատի ունենք, կազմը հաստատվի, որ հանձնաժողովը ստեղծված է, կազմը հաստատելու մասին պիտի ազգային ժողովը որոշում ընդունի, որի նախագիծը մենք ներկայացնում ենք ի սկզբանե։ Օրենքը ասում է, առաջիկա նստաշրջանում պետք է հաստատվի այդ որոշումը, քանի որ մենք դեկտեմբերին ենք նախաձեռնել, առաջիկա նստաշրջանը սկսել է հունվարի 20-ին, և պետք է 3 հաստատվեր կազմը, կազմը հաստատելու փոխարեն 23 թե ավել պատգամավոր գրանցվում է իշխանությունից, և երույթներ ունենում ու ասում են, որ վայ, իրավունք չունեք, սա լիազորությունների սահմանազանցում է, բակա ավականի, ավականի լիազորություններ, և այլն, և այլն, և սա խոսում է այն մասին, որ առաջինը նրանք պատրաստվել էին, որ ըստ էության փորձեն իրենց երույթներով հեղաթյուրեն պրոցեսը, որ այսօրվա քվեարկությունը համընկնի, հետո իշխանական խմբակցության ղեկավարը, խորհրդարանական կառավարման երկրներում ամենակարևոր պաշտոնյաներից մեկը դա իշխանական խմբակցության ղեկավարն է, ամենակարևոր պաշտոնյաներից մեկն է։ Երեք խմբակցությունների ձերույթ ունենում ու ասում է, իմ քայլը դաշինքը որոշել է դեմ քվեարկի։ Խոսքա, մարդը խոսքա ասում։ Առավոտը գալիս են, հայտարարում են, որ իմ քայլը դաշինքը չի քվեարկի հիմա այնտեղ։ Էլի խոսքա, էլի դիրքի ու լրջության հարցա,
Դե հիմա երկու մանրջության շքերթա, բայց թե գիտեք, մենք բոլորին սթափեցնելու ենք, էլի, որ մարդիկ որ բաներ են խոսում, իրենք իրենց խոսքին հետևան։ Դե խոսքը քաղաքական խոսքի մասին է։ Եվ չեն քվյարկում, դրանով տապալում են որոշման ընդունումը, եւ տապալում են հանձնաժողովի ձևավորումը, այսինքն կա ստեղծված հանձնաժողով, բայց չունի անդամներ, որովհետեւ որոշում չի ընդունվել անդամների թվի մասին։ Մեկ այլ բան եմ ուզում ասել։ Մեր ժողովուրդը պիտի իմանա, որ այդ հանձնաժողովը, որ ստեղծվեր, իշխանություն ունենալու էր 7 անդամ։ Լուսավոր Հայաստանը եւ ԲՀԿ-ն իրար հետ ունենալու էին 4 անդամ։ Դուք պատկերացնում եք, որ մարդիկ վախենում են ստեղծել մի հանձնաժողով, որտեղ իրանք մեծամասնություն են, եւ որտեղ որևէ որոշում, անկամ եթե հանձնաժողովը, օրինակ հանձնաժողովի նախագահ Տիկին Սամսոնյանը ասում է, առաջարկում եմ Հայկ Մարությանին հրավիրել եւ հարցեր տալ, չէ՞։ Պիտի հանձնաժողովը քվյարկի, որոշում ընդունի, որ հրավիրեն հարցեր տան Հայկ Մարությանին։ Եթե հանձնաժողովի անդամները դեմ քվյարկեին, Հայկ Մարությանին չէին հրավիրելու։ Կամ ինչ որ փաստաթղթեր պահանջեն։ Այսինքն նման դասավորության հանձնաժողով ստեղծելուց իշխանությունը վախենում է։ Ինչու՞։ Որովհետև կան կասկածներ, եւ այդ կասկածները փոխանակ փարատեն իրենք կոռուպցիոն գործակցերի վերաբերյալ, իրենք այդ կասկածները արմատավորում են։ Սա մի մասը, մի հատված։ Մյուս հատվածը այլընտրանքային կարծիք ու խոսք լսելու անհանդուրժողականության մասին եմ ես ուզում խոսել։ Երեք առաջին օր այս ամբողջ ընթացքում ասում ենք, բանկային գաղտնիքի ինստիտուտը սասանում է, մեզ ասում են՝ դուք պետական շահի դեմ եք, մենք պետական շահի համար այստեղ բան ենք անում, դուք պետական շահը այստեղ վնասում եք։